Բարև բոլորին, շրջան դուք նկարտք ստուդիալքում։ Ինչպես տեսաք վիդեոյի սկզբից ինչ եղավ, սխալ բան եղավ, շրջան մինչև վիդեոն միացնել խոսում էի գյուղապետի հետ, կանչեցի տուն, ասեց արի իմ տուն վրաս բան ունեմ ասելու, ու ժողովուրդ մի հատ ուշադրություն եք որ զարթացա, ես էլ մեր հրաբատոնատի մեր տոնածառը նայեք ինչ սիրուն ա եղել։ Հետոնք վրինը լույսեր է ժողովուրդ։ Արի գնանք գյուղապետ տեսնենք ինձ ինչ համար է կանչել։ Կյանքը չկա, չէ՞։ Գնաց։ Արի մտնենք շո։ Յամդի։ Բարև գյուղապետ, դու ինձ կանչել ես քո տունը, սա հեռախոսով ասա ինչ է եղել։ Ինչ համար որ դու տոնածառ սարքեցի, ինձ ցուցեցի 4 ստակի զբու։ Հա, հիշում եմ, ավեսում։ Հա, դիա, հա։ Այդ 4 ստակի զբրուտը հիմա չեմ տա, գնա մի տեղ արի նոր կտամ։ Ո՞ր գնամ գյուղապետ։ Այնտեղ որ առաջին տոնածառ է սարքում է, այնտեղ գնա։ Լավ եղավ։ Գյուղապետ, կոնա տաքսի կանչի, նոր տաքսով գնամ էլի։ Չէ, ոտքով պետք է գնաս, տաքսի չեմ կանչելու։ Լավ եղավ, գյուղապետ, շատ շնորհակալ եմ, ինչ ասաց։ Գնացինք։ Ժողովուրդ, հա, մենք ուզում ենք դեմից դե տոնածառ սարքենք, հետո որ փոխեցինք, դες սարքենք, բայց մյուս անգամ այստեղ ենք սարքելու, մյուս նոր տարին այստեղ ենք սարքելու տոնածառ։ Ասացի, գնա, հա, Ջորջ ջան, էսա մեր գյուղի պաշտպանություններն է, զոմբիներից փրկում են։ Տեսնենք գյուղապետը ինչ է ասում մեզ, սա գնա, գնա, հիմա գնա, ես ինչ է, ես ինչ ճամփա է։ Գլե գնա, ես ճամփա գյուղը։ Ну, давай, да, да։ Ինչ եմ տեսնում, լքել է գնանք գնա, ժողովուրդ։ Ինչ։ Ինչ է, արագ գնանք, լավ։ Գյուղապետ, ինձ ինչու ղրկեցիր, հիմա նայ թուրը կվերցնեի հետս։ Ջորջ ջան, գել է գնանք գլու։ Որ զը թուրը չվերցեց։ Մի հատ մարդ էլ չասաց, արեք լավ գնանք։ Ես ինչ մարդ։ Բարև ձեզ, դուք ո՞վ եք։ Ինձ մեր գյուղապետն ա ուղարկել, որ ձեզ ասեց գնան դες ճամփա կա, մի հատ բան է։ Այդտեղ ինքը քեզ բան ունի ասելու։ Ճիշտ է ուղարկել է, լը գնա այս տանը, էս փոքր խանութի հետևը նայ։ Էս խանութի՞։ Հա։ Սոֆին ինչ։ Ժողովուրդ, էս ինչ կան։ Ժողովուրդ, էս ինչ։ Հա, գնաց տեսա, հա, կամաց է, հետո։ Էս գյուղապետը տվել, քեզ նվեր էդ կամազը, վերում գնա։ Էդ սնդուկ մեջ ինչքան է զրկում, տեսնում ես, դա կամազի գինն է, գյուղապետը արդեն վճարել է։ Կարաս վերցնես, գնաս կամազը։ Լավ, շնորհակալություն, ժողովուրդ, գյուղապետը մեզ կամազ ա նվիրել 4 ստակի զմրուտի տեղը։ Ժողովուրդ, ես գյուղապետից անչափ շնորհակալ եմ։ Ինքը տես մեզ տոնածառն որ սարքել է մեր գյուղի համար, տանջվել եմ դրա համար։ Այդքան նվեր է տվել, օգնի գյուղապետը։ Արագ նստենք, քշենք։ Շուտ անցնենք ստե։ Անցանք, սենց քշելով գնանք, ժողովուրդ։ Ով կմտածեր, որ այս կամազով ճամփա կերթամ։ Որ կոնցնենք այստեղ մի հատ։ Գնանք գյուղապետից արդ դռները փակենք։ Բոյով է, բոյս չի ասում դռները փակեմ։ Ժողովուրդ, մի կամազն է, արի գնանք գյուղապետի շնորհակալություն հայտնենք, ժողովուրդ։ Մենք ով պատրաստ էր, որ պետք է ունենանք կամազ ու էն էլ շատ։ Սա պետք է շատ, որ մեր խանութի համար վեշի արա գյուղապետի շատ։ Գյուղապետ, արի քեզ մի հատ փաթաթվեմ, շատ շնորհակալ եմ, որ դու ինձ կամաց նվիրեցիր այդ 4 ստակի զմրուխտի տեղը, ես քեզ շատ շնորհակալ եմ, ապրես գյուղապետ։ Խնդրեմ, խնդրեմ, դրա համար էի ասում, որ տաքսով չգնաս, ոտով գնաս, որ բերես Կամազը։ Դե գնա, ես էլ գործով մնամ, էլի։ Լավ, գործը դանցի, ես գնացի մեր տուն։ Օ, գյուղապետ ջան, ես քեզ անցիշքան շնորհակալ եմ։ Դիտել է, տեսա՞ք իմ թույն ավտոն։ Հա, էս Կամազը քողն է, կտաս, ինձ կտաս։ Չէ, չէ, էս գյուղապետը ինձ նվեր ա արել։ Բայց էլ մի հատ մեր տոնածառն է նայել ժողովուրդ։ Հրաշք, հրաշք։ Ավարեք։ Ժողովուրդ ջան, դե ինչ ասա, ասքանը ZR Art Games-ը, քանդում եք, Արտո վլոգ, Արտո Gaming TV-ներ, դե այսօր կհանդիպենք այսօր համար, ասես, ինչու ես վերջը բարի խառնեցի, այսօր համար ասքանը, հանդիպենք մյուս վիդեոյում, բոլոր, տեսեցին։